Ընդհանրապես չեմ վախենում, սպասելի է ամեն քայլ օրվա իշխանություններից, բայց ինչ որ վախեր, որ ունեմ քրեական գործ կհարուցեն, բնականաբար ոչ։ Հիմա արձանագրվել են որոշակի խախտումներ, թե ոչ։ Իշխանությունը վերցնել ինչ եք անելու, ում հետ կոալիցիայի կգնաք, թե մենք Գյումրիի օրինակով եք նման սցենարներ չենք քննարկել, ոչ մեկի հետ նման հանդիպումներ մյուս ընդդիմադիր ուժերի չենք ունեցել, չենք քննարկել, բայց ես նախկինում էլ հայտարարել եմ, որ եթե բացարձակ հաղթանակ չլինի, բնականաբար մենք համագործակցության եզրեր կգտնենք այն ուժերի հետ, ովքեր հանդես են գալիս ընդդիմադիր դաշտից։ Մերի վերաբերյալ ահազանգեր ստացել է, թե ոչ։ Ճիշտն ասած, շտաբը աշխատում է, այս պահին տեղեկություն չունեմ, քիչ հետո քվեարկությունից հետո կիմանամ ստացել ենք թե չէ, բայց համացանցում բազմաթիվ խախտումների մասին տեղեկություններ կան, բաց քվեարկություններ, կուտակումներ, ուղղորդումներ, կարծում եմ սա, այո, ցուցակներում նախընտրական շտաբն է, սա խախտում է թե ոչ, որ ընտրատեղամասին կից ՔՊ նախընտրական շտաբը։ Եթե 50 մետրից ավել ընտրական օրենսգրքով տեղամասային կենտրոնից 50 մետր շառավիղը չի պահվել, բնականաբար դա խախտում է ընտրական օրենսգրքով։ Ընդդիմության հետ գործակցությունը ինչ ձևաչափով եք պատկերացնում, կոալիցիոն իշխանություն կազմելու, թե առավելագույն ձայներ հավաքած թեկնածուին ձայներ ապահովելու։ Մենք հայտարարել ենք, որ այն ընդդիմադիր ուժով մեր թիմից հաղթանակ դաշինքից մեկ ձայն ավել կհավաքի, մենք պատրաստ ենք ամբողջությամբ աջակցել այդ քաղաքական Հարություն Մկրտչյանը լինի դա։ Չէ, խոսքը վերաբերում է ընդդիմադիրների մասին։ Ինքը ընդդիմադիր չէ։ Հա, ինքը շատ ուժեղ ընդդիմադիր է։ Երեկ էլ, հա, պատկերացրեք ՔՊ-ն այնքան շատ է ցանկանում այդ Գյումրի 2-ն ինքը իրականացնի, որ ՀՄԵԿ-ում բանավեճ էին կազմակերպել ՔՊ-ի եւ Հանրապետություն Էջմիածին երկու հոգու։ Հա, Էջմիածնում երկու հոգու հետ տարել էին, նա ոնց որ աշակերտ էր ՔՊ-ի թեկնածուն, նա դասատուն, տարել էին, որ նա տարել էին, որպեսզի ՔՊ-ի թեկնածուն սենց ջղային, Հանրապետություն կուսակցության թեկնածուն սենց ջղային դեմքով ինչ-որ բաներ ասի, փորձի ռեյտինգ հավաքի, նույնիսկ ՔՊ-ի հաշվին, որովհետեւ իրենք հասկանում են, որ իրենք պարտություն են ունենալու, այդ Գյումրի 2, Գյումրի 2 որ ասում են, իրենք են ձգտում Գյումրի 2 անելու։ Պարոն Խաչատրյան, ըստ քաղաքացիական պայմանագրի լրատվամիջոցի դուք արդեն քվեարկել եք, ավելին քվեարկել եք բացարձակ ունայնության մեջ։ Հիմա կարելի է ենթադրել, որ երկրորդ անգամ եք գալիս քվեարկության։ Կներեք, որ լրատվամիջոցն է։ Սիվիկը գրել է, որ դուք ունայնության մեջ եք քվեարկել։ Յո, անփառունակ լրատվամիջոցներից եկեք չխոսենք, ես մեր քարոզարշավի ընթացքում իրենց բնորոշել եմ այդպես, մի պահ նեղացել էին իմ այդ բնորոշումից, եկել էին մեր քարոզարշավը լուսաբանելու, երևի մոտ 2 ժամ մեզ հետ եղան, այդպես էլ ոչ մի լուսաբանում չտեսանք մեր քարոզարշավից, չկարողացան, որովհետև ստանալ այն, ինչը իրենք ուզում էին։ Նաև իրենք հարցումների արդյունքներ էին դրել։ Հա, փոխարեն հարցումների արդյունքներ էին տեղադրել ուրբաթ օրը, ըստ որի բացարձակ մեծամասնություն կազմելու է ՔՊ-ն, երկրորդ տեղում իհարկե դուք եք, բայց 12%-ին մոտ եք։ Դա նույնպես այդ լրատվամիջոցներ տարածել, դա քարոզչական հնարք է, որպեսզի Վաղարշապատցուն ցույց տան, որ ձեր ձայնը այդքան էլ կարևոր չի, արդեն իսկ կանխորոշված է ամեն ինչ։ Նույնը արել էին Գյումրիում, նույնը արել էին Փարաքարում, բայց մենք տեսանք այլ լրիվ այլ քվեարկության արդյունք։ Նման հիբրիդային պատերազմ են տանում։ Իհարկե վախենում են, իհարկե վախենում են, իրենք հասկանում են, որ իրենց ռեյտինգը պատմական նվազագույնի է հասել եւ ավելի շատ նվազագույնի է հասել Վաղարշապատում, Էջմիածին քաղաքում, դա բերել է թե ՔՊ-ի, թե Վաղարշապատ համայնքի նախկին իշխանությունների գործելաոճից։ Կարծիքով իշխող նախորդ ընտրությունների մասնակցության մասին մենք տեղեկանում ենք մեր վստահված անձերից, նախորդ 21 թվականի համայնքային ընտրությունները բավականին ակտիվ համեմատած։ Մեկնականին ընտրելու հարցում ավելի շատ իրեն կընտրեն, թե ՔՊ-ին։ Տպավորություն է, որ փորձում է տարանջատվել ՔՊ-ից։ Հնարավոր է, օրինակ, իր կերպարի շնորհիվ էջմիածինցիները փորձեն ավելի շատ ձայն տալ, ասել, դե մեր տղան է, լավ տղա է, ընտրել։ Էջմիածնեցիներին, Էջմիածնի ինչ կապ ունի, որ տենց բան ասեն։ Կողքի խոշորացված համայնք։ Հա, խոշորացված համայնքին է, բայց ինքը Էջմիածին քաղաքից չի, ՔՊ-ն ամբողջ այս քարոզարշավի ընթացքում իրենք նաև իրենց թիմը ստեղծելուց, հավաքելուց մարդկանց ասում են, որ սա ՔՊ-ի հետ կապ չունի, սա մեր քաղաքի հարցն է, ստեղ ինչ կապ ունի Նիկոլ Փաշինյանը, բայց մարդիկ շատ լավ հասկանում են, որ դա այդպես է։ Ձայն կհավաքեք, ռեյտինգ ունեք։ Կարծում եմ ձայն կհավաքենք քվեարկության արդյունքներից։ Դա կարծում եմ այո։ Պարոն Խաչատրյան, ամփոփիչ հանրահավաքին մենք տեսանք, որ ՔՊ-ի հավաքին մասնակցում էին Թալինից եկած մարդիկ, մասնակցում էին այն կեղծ ստատույով դպիրը, Հովհաննավանքի ակցիայի ակտիվիստները, բայց Նիկոլ Փաշինյանը այդպես էլ չեկավ։ Ինչ եք կարծում, պատճառը ո՞րն էր, չէր ուզում Մեղրակյանը, որ ասոցացվեր Փաշինյանի հետ։ Ոչ, Նիկոլ Փաշինյանը պատրաստվել էր գալու, որովհետև առավոտից այդ օրվա հանրահավաքի մեր ոստիկանության բաժնում ամբողջությամբ այդ սև բերետավորներն էին, կարմիր բերետավորներն էին, ավտոբուսներով բերել էին, պատրաստվել էին, ուղղակի երևի թե զեկուցել են, որ մարդ չի գալիս հանրահավաքին, վաղարշապատցի չկա, միայն Օհանավանքի ֆեյք պատարագի մասնակիցներն են, այստեղ էլ է լինելու ֆեյք պատարագ, այդ ֆեյք դպիրների, ատամնաբուժերի մասնակցությամբ, երևի դրա համար չի մասնակցել։ Պարոն Խաչատրյան, Լևոն Քոչարյանը ձեզ մեքենա է նվիրել։ Ոչ, չի նվիրել։ Սկզբից ասում էին, չէ, սկզբից ասում էին 50 միլիոն դրամ են տվել, հետո ասեցին Lexus մեքենա են նվիրել։ Այն դեպքում, երբ որ ես Lexus մեքենա ունեմ, առել եմ տարուկես առաջ, ամբողջ թղթաբանությունը կա, կարող ենք հրապարակել։ Հետո ասեցին, որ S կլասի Mercedes։ Ինձ թվում է այսօր եթե քվեարկության արդյունքները մեր կողմից լինի հաղթանակ դաշինքը, հաղթի չէ, կարող է ասենք Bentley լինի կամ Rolls Royce։ Իսկ այդ Lexus-ը իրենց սալոնից է առել։ Երևան Toyota-ի Lexus-ի սերվիսից։ Ուրիշ չգիտեմ, բայց եթե դուք ունեք գալու եք ձեզնից առնել հաստատ։ Եթե ՔՊ-ի թեկնածուն այնուամենայնիվ հաղթի ընտրություններում, պատրաստ եք շնորհավորել։ ՔՊ-ի թեկնածու ինչին շնորհավորեմ։ Ընտրություններին մրցակցին հաղթանակի դեպքում շնորհավորում են ընդհանրապես յուրաքանչյուր պայքարի մեջ, շնորհավորում են, եթե արդար եւ ազնիվ ա եղել պայքարը։ Անարդար պայքարի դեպքում ես չեմ պատկերացնում ընդհանրապես շնորհավորել, որովհետեւ դա նախ չեն հասկանա մեր թիվի անդամները, չեն հասկանա մեր ընտրողները, որովհետեւ այդ խախտումները, այդ անհավասար պայմանները, վարչական եւ իշխանական ռեսուրսի կիրառումը տեսել են բոլոր վաղարշապատցիները, տեսել են բոլոր քաղաքական ուժերը։ Եթե հաղթի ՔՊ-ն, անարդարացի է լինելու ընտրությունները այսպես։ Անարդարացի, արդեն անարդարացի են ամբողջ քարոզարշավը։ Ինչի մասն է խոսքը, բռնաճնշումն, այո, վարչական ռեսուրսի կիրառում, բարեկամներին եւ միայն իմ բարեկամներին չէ, մեր թիմակիցների բարեկամներին, այլ գիտեմ ընդդիմադիր ուժերի հետ ասոցացվող մարդկանց են, նույնիսկ ասենք իմ ընկերոջ քենուն են դպրոցի տնօրենից ազատել, ինչա թե իրա փեսան իմ ընկերն է։ Ասել են էս մակար Facebook-ի լայքերի համար են մարդկանց նկատողություն տվել։ Մաշտոցի թիվ 1 դպրոցի տնօրենի պաշտոն։ Հրամանով ազատել են։ Պարոն Խաչատրյան, ինչ կնշանակի հոգևոր մայրաքաղաքում ընդդիմադիր ուժի հաղթանակը։ Նշանակի, որ նախ որ Վաղարշապատ համայնքը մոտակա տարիներին շատ ավելի շատ զարգանալու է, շատ ավելի լավ քաղաք ենք տեսնելու եւ իհարկե ամենակարևորը իրենք չեն կարողանալու ասել, որ իրենք փորձում են ամեն գնով այս ընտրություններում հասնել հաջողության, որպեսզի հայ ժողովրդին ասեն, նույնիսկ Էջմիածնում, հոգևոր մայրաքաղաքում, այսինքն այն քաղաքականությունը, որ իրենք իրականացնում են հայ առաքելական եկեղեցու դեմ, փորձում են դա արդարացնել, որ ժողովուրդը նույնպես վստահում է մեզ այս հարցում։ Մի լրացում անեմ, էլի, հաշվի առնելով հակաեկեղեցական արշավը, այս ընտրությունների կարևորությունը ո՞րն է։ Օրինակ, եթե ՔՊ-ն հաղթում է, սա նշանակում է, որ Փաշինյանին հաղթաթուղթ են տալիս, որ կաթողիկոսին այդ գահընկեց անելու պրոցեսը շարունակվի։ Կարելի է նաև այդ տեսանկյունից դիտարկել հարցը, բայց ես ասել եմ, երբ ՔՊ-ն հասնի հաջողության, հաջորդ քայլը լինելու է հարձակում դեպի Մայր Աթոռի վրա, իրենց այն ճղճին փոքրոգի ծրագրերը, ինչը պլանավորել են իրականացնել հայ առաքելական եկեղեցու հետ, անմիջապես իրականացնելու են եւ նաև 26 թվին իրենց քաղաքական համապետական ընտրությունների հարցն են փորձելու լուծել։ Ի սկզբանե ասել եմ, այսօր մեր Վաղարշապատ համայնքում ով քվեարկում է քաղաքացիական պայմանագիր կուսակցությանը, քվեարկում է Նիկոլ Փաշինյանի նեղ ընտանեկան անձնական կուսակցության շահին։ Պարոն Խաչատրյան, Հարությունյանը հայտարարել է, որ եթե ինքը լինի քաղաքապետ, թույլտվություն է տալու, որպեսզի Մայր Իսկ ինչի Հարություն Մկրտչյանից ուրիշ բան էիք սպասում, որ կարող է ինչ-որ հոգևոր արժեքներին վերաբերող, ազգային արժեքներին վերաբերող լավ բան ասի։ Ես բնականաբար, եթե դա համայնքապետանի իրավասության տակ է լինելու, ես թույլ չեմ տալու։ Ես հայ առաքելական եկեղեցու հետևորդ եմ, ես վստահ եմ, որ իրենց այս արշավը եկեղեցու ինստիտուտի դեմ է, ոչ թե ինչ-որ որոշ հոգևորականների։ Լռության օրը մենք տեսանք, որ նաև նախարարի մակարդակով, հա, հենց Facebook-յան գրառումներով քարոզարշավ են այսպես ինչը խախտում է։ Իսկ սոցցանցերից դուրս ևս եղել է լռության օրվա հետ կապված խախտումներ։ Ես ինքս սոցցանցերից դուրս չեմ նկատել, անկեղծ ասած, որովհետև բավականին զբաղված ենք եղել մենք կազմակերպչական հարցերով, մեր նախընտրական շտաբով։ Ինչ վերաբերում է իրենց նախարարին, իրենց նախարարները իրենց նախարարությունները թողած արձակուրդ են վերցրել, եկել այստեղ մասնակցում են քարոզարշավի, հանրահավաքների ժամանակ տենց հանդիսավարի դեր էին կատարում, խոսքը փոխանցում այս նախարարին, խոսքը փոխանցում այն նախարարին, ինչ որ անհասկանալի, հա, ինչ որ անհասկանալի պրոցես էր, Խուդաթյանն էլ իր ամբողջ խոսքը վերածել էր, փոխանակ խոսել իրենցից, քաղաքացիական պայմանագրի թեկնածուից, ամբողջությամբ ընդդիմադիր թեկնածուներին էին փորձում վարկաբեկել, փորձում սևացնել, բնականաբար իրենց մոտ դա չստացվեց, վստահ եմ, որ մենք դա այսօր տեսնելու ենք։ Ամեն դեպքում նախարարին վայել պահվածք չի։ Պարոն Խաչատրյան, մենք նկատեցինք ամբողջ քարոզարշավի ընթացքում, որ ձեր դեմ չէին կարողանում ոչինչ գտնել, բացի նոյեմբերի 9-ի այդ ակցիաներին մասնակցելը։ Ինչ եք կարծում, ձեր հաղթանակի պարագայում դա կարող են օգտագործել ձեր դեմ։ Տեսեք, ես նոյեմբերի 9-ին, այո, ներկա եմ եղել, ոնց որ մնացած 20-25 հազար ժողովուրդը, ովքեր այդ կապիտուլյացիոն ակտից վրդովվել էին, մեծ ցասում կար մարդկանց մեջ, եւ 44 օր մարդկանց ասում էին, որ հաղթում են, եւ մեկ վայրկյանում, մեկ գրիչի հարվածով կապիտուլյացիան մի ակտ եղավ։ Ինքս այդ հարցով հարցաքննվել եմ, ի դեպ հարցաքննվել եմ Ազգային անվտանգության ծառայության քննչական կոմիտեում, հարցաքննվել եմ, ոչ մի քրեական գործով չեմ անցել, ոչ մի քրեական գործում կարգավիճակ չեմ ունեցել, այսինքն բոլորը հստակ տեսել են, նույնիսկ ՔՊ-ի թեկնածուն իր առաջի հարցազրույցում Նիկոլ Փաշինյանի ընտանեկան թերթին, երբ որ հարցազրույց էր տալիս, ասում էր, կարող է ես էի նոյեմբերին գնացել կառավարություն եւ լուռ հետեւում ինչպես էին կոտրում գույքը։ Այսինքն իրանք այդ տեսա ու բաները լավ վիդեոները տեսել են, որ ես ոչ կոտրելուն եմ մասնակցել, ոչ ինչ որ խփելուն եմ, ոչ մի բանի չեմ մասնակցել։ Նույնիսկ դա էին ասել, ինչքան գիտեմ, նաև իրանք կշտամբել էին այդ նախադասության համար հենց։ Անցավոր անգործություն եք դրսևորել այսինքն։ Հա, հա, երևի թե իրանք կշտամբել են, ասել այդ լուռ հետևել ինչ ես ասել, որովհետև միգուցե մտածել էին, որ քրեական գործ կսարքեն ամեն դեպքում, ինչ որ վկաներ կբերեն, որ եղել է, բայց այս իշխանության համար քրեական գործ սարքելու համար հիմքեր այնքան էլ պետք չեն։ Բնականաբար, ընդհանրապես պետք չէ, մենք վերջից մի 20 օր առաջ տեսանք Ոսկեհատ գյուղում Հանրապետություն կուսակցության բողոքով կալանավորվեցին մարդիկ, ովքեր ոչ մի բան չէին արել։ Մարդիկ հիմա կալանք են կրում ոչ մի բան չանելու համար։ Պարոն Խաչատրյան, որ դուք դառնաք համայնքապետ, ձեր ընկերոջ քենու վրեժը լուծելու եք, Արգիշտի Մեխակյանի բարեկամներին ազատելու եք պետական հիմնարկներին։ Իհարկե ոչ, մենք երբեք վրեժ չենք լուծելու։ Ես ասել եմ, իմ քեռու կնոջը մանկապարտեզի տնօրենից աշխատանքից հորդորել են, դիմում գրել, ազատել էին, այլ քաղաքական մեկնաբանելով, այլ քաղաքական ճամբարում լինելու համար։ Հիմա Արգիշտի Մեխակյանի մայրը մանկապարտեզի տնօրեն է, կարծեմ Արագած գյուղում։ Այսինքն ինչ անեմ։ Ես մենք ընտրվենք, իր մայրիկին ազատեմ աշխատանքից։ Արդյոք դա բարոյական է կամ տղամարդավարի ընդհանրապես։ Իհարկե, տենց բան մենք չենք անելու, որովհետև առաջինը իմ թիմակիցները, իմ ընկերները ու առաջինը հենց իմ ընտանիքի անդամները նման բան երբեք թույլ չեն տա։ Լավ, շատ ակտիվ քարոզարշավ է եղել եւ այսօր էլ կարծեմ բավականին ակտիվ է քվեարկության մասնակիցների թիվը, ամեն դեպքում նախորդ ընտրությունների հետ համեմատած։ Կարծում եմ Վաղարշապատցին ուզում էր տեսնել քարոզարշավ, ուզում էր քաղաքական ուժերին լսել, այսպիսի ակտիվ քարոզարշավ Վաղարշապատում երբեք չէր եղել իրականում։ Կարծում եմ շատ նորմալ քարոզարշավ, ամեն դեպքում մենք մեր առջև դրած խնդիրը կարելի է ասել քարոզարշավի մասով կարողացել ենք ապահովել։